6-րդ համարը, ասում է. «Եւ երանի նրան, ով ինձանով չի գայթակղվի»։ Երանի նրան, ով որ ինձանով չի գայթակղվի։ Երանի վիճակում ենք լինելու, որ ամեն իրավիճակներում չենք գայթակղվելու Տիրոջմով, այլ ամեն իրավիճակ ինչ անելու, տանելու է դեպի իրեն։ Կլինի նեղություն, կլինի խնդիր, կլինեն հարցեր, կլինի հիվանդություն, կլինի որոշ առումով ինձ համար անհասկանալի իրավիճակներ, այս ամեն ինչը ինչ անելու, ավելի մոտեցնելու է Քրիստոսին։ Ավելի մոտեցնելու է Քրիստոսին։ Կասկածները ինքնին մեղք չեն, եթե դրանք բերում են դեպի Քրիստոս։ Վտանգը գիտեք ինչումն է, երբ կասկածները մեզ հեռացնում են Տիրոջից։ Երանի այն մարդուն, ով նույնիսկ խավարի մեջ չի գայթակղվում Քրիստոսից, այլ ավելի ամուր է կառչում նրա խոստումներից։